Այսօր սեպտեմբերի 21-ն է Հայաստանի անկախության տոնը։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը կատարեց իր ընտրությունը։ Հանրաքվեում իր վճռական այոն ասելով անկախությանը համաձայնեց, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն, ԽՍՀՄ-ի կազմից դուրս։ Հանրաքվեին մասնակցելու իրավունք ունեցող ավելի քան 2.5 միլիոն քաղաքացիների մոտ 95%-ը կողմ քվեարկեց անկախությանը։ Իսկ Գերագույն խորհրդի 91 թվականի սեպտեմբերի 23-ին հանրաքվեի արդյունքների հիման վրա Հայաստանի Հանրապետությունը հրճակեց անկախ պետություն։ 19 տարի առաջ դեռևս անկախության հանրաքվեի արդյունքները չամփոփված մարդիկ նշում էին այդ իրադարձությունը։ Անկախ անցած տարիների դժվարությունների եւ կորուստների անկախությունն այն մեծ ձեռքբերումն է, որը նվաճել ենք 91 թվականից ի վեր։ Ամեն տարի այսօրը Եռաբլուրը բազմամարդ է։ Հայաստանի Հանրապետության անկախության տոնը սովորաբար սկսվում է Եռաբլուրից։ Արցախյան ազատամարտի հերոսների շիրիմներին են այցելում նրանք, ովքեր կիսել են հաղթանակը, երիտասարդներ, ովքեր հիշում ու հարգում են։ Հայաստանի անկախության օրվա արթիվ այսօր Եռաբլուրի Պանթեոնը այցելել նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Հարգանքի տուրք մատուցելու հայրենիքի անկախության համար իրենց կյանքը զոհաբերած հայորդիների հիշատակին։ Նրան ուղեկցել են ազգային ժողովի նախագահ, Արցախի նախագահ, ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը, պաշտպանության նախարարը, գլխավոր դատախազը եւ այլ բարձրաստիճան անձինք։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը մշակույթի եւ հասարակական գործիչներին ու զինվորականներին հայկական պետականության կայացման գործում ունեցած ներդրման համար պարգևատրել է շքանշաններով եւ մեդալներով։ Այսօր ամբողջ Հանրապետությունում տեղի կունենա տոնական միջոցառումներ, գլխավոր համերգը տեղի կունենա Հանրապետության հրապարակում, օրվա վերջում կտրվի տոնական հրավառություն։